Այսօր մենք զրույց կունենանք եւս մտավոր սեփականության, հեղինակային իրավունքների եւ ստեղծարար ինդուստրիայի մասին։ Հեռուստատեսությունը դա ծառայություն է, կոմերցիոն պրոդուկտ է, որի համար դուք վճարում եք եւ որի համար օպերատորը իր հերթին ձեռք է բերում այդ կոմերցիոն պրոդուկտը ցույց տալու իրավունք։ Ֆուտբոլային թիմերը, ակումբները ամենամեծ գումարը աշխատում են ոչ թե իրենց խաղերից եւ ոչ թե իրենց մերչից, այսինքն իրենց բրենդով, բրենդավորված ապրանքներից, այլ ամենամեծ գումարը աշխատում են հեռուստա հեռարձակումից։ Կինոթատրոններից սկսած ֆիլմերը նոր սկսում են իրենց ներդրած գումարը հետ ստանալ։ 5, 6, 10 հազար դրամ, որ տարբեր փաթեթներին բաժանորդագրվես, նա տարեկան ես այդքան վճարում։ Միշտ դու վճարում ես, որ ստանաս կամ ծառայություն, կամ ապրանք, եւ ստանաս դա որակով եւ պահանջես այդ որակը։